Երգչուհի Ռեփսիմե Հակոբյանն Instagram-ի իր story հատվածում մայրիկի հետ լուսանկարեր հարաբերակել շնորհավորելով մայրության եւ գեղեցկության տոնի արդի։ Սիրում եմ քեզ, մամ, լուսանկարինքից գրել է երգչուհին։ Նշենք, որ Ռեփսիմեն հայկական շոու բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ով երբեք չի սիրում խոսել իր անձնական կյանքի եւ ընտանիքի մասին։ Երգչուհին վերջին տարիներին հարցազրույցներ չի տալիս։ Նա ամուսնո Մարտին Մկրտչյանի հետ տևական ժամանակ է ինչ Միացյալ Նահանգներում էր գտնվում։ Հենց այնտեղ է լույս աշխարհը եկել նրանց երկրորդ որդին։